երկիրը արդար ու ճշմարիտ են ուղիները քո սուրբ թագավոր ով չի վախենա ու չի բարաբանի քեզ միայն դու Եսուս ողջ ազգերը խոնարհվեն քո առջև Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես Տեր Հիսուս միայն դու Եսուս Մեծ ու հրաշալի են քո գործերը Տեր Փառքով դելեցված երկիրը արդար ու ճշմարիտ են ուղիները քո սուրբ թագավոր ով չի վախենա ու չի բարաբանի քեզ միայն դու Եսուս ողջ ազգերը խոնարհվեն քո առջև Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես Տեր Հիսուս միայն դու Եսուս Տեր Հիսուս միայն դու Եսուս Տեր Հիսուս միայն Աշխարհը ուր է հասել տեխնոլոգիական հեղափոխություն, հա ամեն ինչ զարգանում է պրոգրեսիայով երկրաչափական պրոգրեսիայով արագընթաց օր-օրի նոր բաներ նոր հայտնագործություններ եւ այդ ամենը մտնում է մարդկանց կենցաղ սրանից 10-20 տարի առաջ նման բաների մասին խոսելը հեքիաթի ժանրից կորակեին ներկայիս զարմանալու ոչինչ չկա եւ անգամ ամենափոքր երեխաները այս տարիքից սովորում են այս ամեն բաները այդ տեխնոլոգիան մարդկանց կենցաղի մեջ է մտած եւ կյանքի բոլոր ոլորտների մեջ ներկայիս գիտեք հայտնի պատճառներով շատեր իրենց տներից են աշխատում գործածում են իրենց համակարգիչները եւ բաներ կան որ հեռավորության վրա կատարվում են զարմանալի է չէ կարծես թե այդ պահին ներկա են ու տեղի է ունենում այդ տպավորությունը ամբողջությամբ զգում ենք
Այս երևույթը կոչվում է virtual reality։ Հայերենով թարգմանած երևակայական իրականություն։ Virtual-ն է realnost ռուսերենով։ Էությունը ինչ է։ Կարդամ ձեզ։ Virtual իրականությունը մոդելավորած փորձ է, որ կարող է նման լինել կամ ամբողջովին տարբերվել իրական աշխարհից։ Virtual իրականությունը ծրագրերը ներառում են իրենց մեջ անգամ զվարճանքներ, օրինակ տեսախաղեր եւ կրթության, օրինակ բժշկական կամ ռազմական ուսուցում եւ շատ ու շատ բաներ։ Ավելի կարճ ասած, վիրտուալ իրականությունը համակարգչային տեխնոլոգիայի օգտագործումն է ստիմուլյացիոն միջավայր ստեղծելու համար։ Այլ խոսքերով, կենդանի բնական ներկա վիճակ եւ ազդեցություն ստեղծելու համար։ Եվ հիմա բոլորիդ մոտ էլ հարց առաջացավ, թե վիրտուալ իրականությունը ինչ կապ ունի Աստծո խոսքի հետ, որ խոսում ենք։ Բանից պարզվում է, ունի։ Եվ մտքով փնտրում եք, ինչ կապ կա, հա? Գտաք որևէ բան։ Լավ։ Դրա համար եկեք հայտնության 13-րդ գլուխը գնանք, նախ երկու համար կարդանք, հայտնություն 13, 14-15 համարները։ Երկրի վրա բնակողներին կմոլորեցներ այն նշաններով, որ իր ձեռքը տրված էր գազանի առջև անելու։ Երկրի բնակիչներին կսեր, որ պատկեր շինեն այն գազանին, որ սրով վիրավորված էր ու առողջացավ, եւ իշխանություն տրվեց դրան, որ գազանի պատկերին հոգի տա, որպեսզի գազանի պատկերը խոսի, եւ ով որ գազանի պատկերին երկրպագություն չնե, նրան սպանել պիտի տա։ Գտակ այստեղ այդ բանը, հա? Ում մասին է խոսքը։ Ների հակա Քրիստոսի գազան ասվածը հենց ներն է, բիստ։ Պատկերին հոգի պիտի տա, որ պաշտեն։ Հայտնության ամենավերջին գիրքը գրված է Հովհաննես Առաքյալի կողմից 1900 տարի առաջ։ Ուրեմն 1900 տարի առաջ արդեն գրված էր, թե ինչեր պիտի տեղի ունենան եւ ինչ կարգով։ Այն ժամանակվա հասկանալի լեզվով է գրված, պատկեր պիտի շինեն եւ պաշտեն, այսինքն ֆիզիկապես ներկա չի լինելու, բայց կենդանի է, ողջ է եւ նրան պաշտամունք պիտի մատուցանեն։ Դե ասեք, ինչպես։ Պատկեր շինեն, պատկեր կազմեն, այսինքն նկարը վերցնեն, դնեն շրջանակի մեջ, հա, ֆրեյմի մեջ, պատից կախեն ու ծնկի գան ու պաշտեն։ Բա ինչպես։ Արցան սարքեն, հա։ Ինչպես պիտի անեն այդ բանը։ Արդի դարի համապատասխանությամբ։ Երբ որ համաշխարհային դիկտատորը ները հայտնվի եւ խոսի, աշխարհի բոլոր ծայրերում, բոլոր մարդիկ պիտի լսեն, պիտի տեսնեն ու նրան երկրպագություն պիտի անեն։ Երբ որ երկրաշարժը տեղի ունենում, կամ ջրեղեղ է լինում մի տեղում, ձեր ձեռքի վրա ինչ է գալիս, ձեր բջջային հեռախոսի վրա, հա? Emergency alert, չէ, ձայնային ազդանշանով հրատապ ահազանգ է եկել, որ երկրաշարժ տեղի ունեցավ եւ դրան հաջորդող բացատրական կարգադրություններ է արվում, այսպես անել կամ այսպես չանել։ Նույն ձևով նաեւ երբ որ ները հայտնվի, ամենը պիտի իմանան նրա մասին։ Մեկ ուրիշ օրինակ, եւ վերջերս այս բաները շատ են կատարում, երեխային ուրեմն առևանգում, child abduction։ Նույն ձևով ձեր բջջային հեռախոսների վրա ահազանգ է գալիս, չէ,
որ այսինչ համարի, այսինչ մեքենայով երեխային գողացել, ովքեր որ տեսել են, թող հայտնեն, որպեսզի գտնեն տեղը։ Ուրեմն ները պիտի հայտնվի եւ վարքյանական աշխարհի բոլոր ծայրերում նրան պիտի լսեն եւ տեսնեն։ Սա հենց այդ virtual reality-ն է, երևակայական իրականությունը։ Եկեղեցու հափշտակությունից անմիջապես հետո հակաքրիստոսը ները պիտի հայտնվի։ Որպես ապացույց առաջի Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ 7-ից 9 համարները քիչ հետո պիտի կարդանք այդ մասին։ Նա պիտի դառնա այս աշխարհի միահեծան առաջնորդը, մեկը, որ բոլորի կողմից պիտի պաշտվի, համենայն դեպս բոլորին պիտի ստիպի այդ բան անելու, բացառություններ պիտի լինեն, քիչ հետո այդ մասին կխոսենք։ Ուրեմն ով է ները, երկու բառով եթե բացատրենք։ Ինչ կասենք, ները ով է։ Սատանայի որդին, միակ հարազատ որդին, Սատանան շատ որդիներ ունի, բայց մեկը կա, որ իրեն հոգ է հարազատ է, իր բնությունը ունի, իրենից մասնավոր ծնունդ ունի։ Քանիցս խոսել ենք դրա մասին, մեծ նեղության շրջանի իրողությունների մասին, թե ինչպիսի սարսափելի ժամանակաշրջան պիտի գա երկրի վրա, մանավանդ Յոթամյայի վերջի 3.5 տարին, երբ որ ները իր պատկերը պիտի պատռի, նախ պիտի հայտնվի որպես աշխարհի փրկիչը, բոլորի համար բարիք անելով ու խոստանալով, սակայն հետապնդումներ եւ մարդկանց ուղակի պիտի կոտորածի ենթարկի։ Ների մասին ամենահանգամանալից ձևով գրված է Հայտնության 13-րդ գլխում։ Այսօր մի ուրիշ տեսանկյունից պիտի քննենք նրա կերպարը, որովհետև շատ հետաքրություններ է առաջացել մարդկանց մեջ, ով է այդ անձնավորությունը, անգամ գուշակություններ են անում, սա է, նա է, եկեք տեսնենք ով է։ Հայտնություն 13-րդ գլուխ, եկեք սկզբից մինչև վերջ կարդանք, մի փոքր երկար է, սակայն բավական տեղեկատվական է։ Տեսա, որ ծովից գազան մկելներ, որ ուներ 7 գլուխ և 10 եղջյուր, և անոր եղջյուրների վրա 10 թակ, և անոր գլուխների վրա հայության անուններ կային, այդ գազանը ընձայռուցի նման էր, իր ոտքերը արջի ոտքերի պես, իր բերանը առյուծի բերանի պես, վիշապը նրան տվեց իր զորությունը և իր աթոռը և մեծ իշխանություն, նրա գլուխներից մեկը մահու չափ վիրավորվածի պես էր, բայց նրա մահացու վերքը առողջացավ և բոլոր երկիր գազանի վրա զարմացավ։ Եվ երկրպագություն արեցին վիշապին, որ գազանին իշխանություն տվեց, երկրպագություն արեցին գազանին ասելով, ով է գազանի նման, և ով կարող է նրա հետ պատերազմել, նրան մեծ բաներ և հայություններ խոսող բերան տրվեցավ, և 42 ամիս նրան իշխանություն տրվեցավ իր կամքը անելու 3.5 տարի, որպեսզի այն ինչ որ սատանան ծրագրել է, իր որդին գործադրության դնի։ Իր բերանից հայությամբ Աստծո դեմ բացվեց անոր անվան և անոր խորանին ու երկինքը բնակողներին հայոյելու համար։ Անոր իշխանություն տրվեցավ սրբերի հետ պատերազմ մնելու ու նրանց հաղթելու։ Անոր իշխանություն տրվեցավ բոլոր ցեղերի, ժողովուրդների և լեզուների և ազգերի վրա։ Նրան երկրպագություն պիտի ունեն երկրի բոլոր բնակողները, որոնց անունները աշխարհի սկզբից ի վեր մորթված գառնուկի կենաց գրքի մեջ գրված չեն։ Ով որ ականջ ունի թող լսե, ով որ գերության քշե ինքը գերի պիտի տարվի, ով որ սրով սպանե պետք է ինքը սրով սպանվի։ Հոս է սրբերի համբերությունն ու հավատքը։ Ուրիշ գազան մտեսա, որ երկրեն կելեր ու գառնուկի նման երկու եղջյուր ուներ և կխոսեր վիշապի պես։ Առաջին գազանին իշխանությունը կօգտագործեր անոր առջև ու երկիրը և անոր բնակիչները կստիպեր,
որ երկրպագություն ունեն առաջին գազանին, որ մահացու վերքը առողջացավ, մեծ նշաններ կներ, միջև անգամ երկնքից կրակ կիջեցներ երկրի վրա, մարդկանց առջև, երկրի վրա բնակողները կմոլորեցներ այն նշաններով, որ իր ձեռքը տրված էր գազանի առջև ընելու, երկրի բնակիչներուն կսեր, որ պատկեր շինեն այն գազանին, որ սրով վիրավորված էր և առողջացավ, և իշխանություն տրվեց անոր, որ գազանի պատկերին հոգի տա, որպիսի գազանի պատկերը խոսի և ով որ գազանի պատկերին երկրպագություն չնե, զանիկա սպանել տա։ Նա կստիպեր բոլոր, այսինքն պստիկներն ու մեծերը, հարուստներն ու աղքատները, ազատներն ու ծառաները, որ իրենց աջ ձեռքի վրա կամ իրենց ճակատի վրա դրոշմը ընդունեն, որպիսի մեկը չկարողանա գնել կամ ծախել, բայց միայն նա, որ ունի դրոշմը կամ գազանի անունը կամ անոր անվան թիվը, այստեղ է իմաստությունը, ով որ միտք ունի թող հաշվե գազանի թիվը, քանզի մարդու թիվն է եւ անոր թիվը 666 է։ Ներ հակա Քրիստոս անտիքրիստ, հունարեն անտիքրիստոս։ Անտի ինչ է նշանակում, հակառակ, այս պարագային ոչ միայն Քրիստոսին հակառակ, այլ մեկը, որ փորձում է Քրիստոսի տեղը գրավել, նաև պսևդոքրիստո կեղծ մեսիա, գրված է ծովից պիտի ելլի, ասեք տեսնեմ, որ ծովից, հնդկական, օվկիանոսի, լավ միջերկրական ծովից, սև, որտեղից, Աստծո խոսքի մեջ բազմիցս նման գրություններ կան, այստեղ ասած ծովից, այսինքն ազգերի միջից պիտի ելլի, 10 թագուներ, Եվրոմիության նախնական 10 մասնակից պետություններն են, որ հետո սկսեց մեծանալ, որտեղ բոլորը իրենց կամքը պիտի տան ներին, և ամբողջ աշխարհը նրան երկրպագություն պիտի անի 13-րդ գլխի 4 համար, 8-րդ և 15 համարները։ Հիշենք և չմոռանանք, այս ամենը պիտի տեղի ունենան հափշտակությունից հետո, երբ որ սկսի մեծ նեղության շրջանը, և մասնավորաբար վերջի 3.5 տարին, ուրեմն վիշապը, որ ինքը սատանան է, իր որդուն գազանին, տեսեք ինչ անուններ է տրված, հակա Քրիստոսին պիտի տա 7 տարվա իշխանություն, որպեսզի իր որդիով երկրի վրա անհատապես իշխի։ Այս անունը ներ Հովհաննես առաքյալն է գործածում 3 տեղերում, իր առաջի ընդհանրական թղթի 2-րդ գլուխ 18-ից 27 համարներում, առաջին ընդհանրական թղթի 4 գլուխ առաջի 6 համարներում և 2-րդ ընդհանրական թղթի 7-րդ համարը, շատ ներեր պիտի գան և եկած են, ովքեր են սրանք, Քրիստոսին բացայտորեն հակառակվողները, այսինքն ների հոգի ունեցողները, այդպես է բնութագրվում, որպես ներեր, նրանք էլ առանձին ներեր են, սակայն այդ մեկը դեռևս եկած չէ։ Ուրեմն այս համարների մասին ամենայն մանրամասնությամբ խոսել ենք, գազանի ինքնությունը բացահայտված է քարոզախոսությամբ, եթե կուզեք լսեք։ Ուրեմն ները գազանը սատանայի որդին է, ավելին ասենք, սատանան է մարմնով հայտնված։ Սատանան փորձում է Աստծո բոլոր գործերը կրկնօրինակել, ինչպես Աստված մարմնով հայտնվեց, անարժանաբար պիտի ասենք, որ այդ պիղծն էլ մարմնով ինքը պիտի հայտնվի և ների մեջ պիտի բնակի սատանայի բոլոր զորությունները և էությունը։ Նրան ճանաչելու համար Աստծո խոսքը բնութագրումներ է անում։ Եվ լավ կլինի, որ միմիայն Սուրբ գրային բնութագրումները վերցնենք որպես հիմք,
Անկեղծորեն պիտի ասեմ, ների մասին շատ-շատեր խոսում են, մտածածին գաղափարներ, քիչ հետո կտեսնեք, այդ ամենը ձեզ պիտի բերենք, ամենը չէ, մի մասը այնքան շատ են խոսում, ուրեմն, մեղած մարդ կամ անօրինության մարդ, the man of lowliness, երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:3 համար, նշեք, Կորստյան որդի, երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:3 համար, նույն համարի մեջ է, և հաջորդ իսկ համարում հակառակորդ, նաև պստիկ եղջյուր, the little horn, Դանիել 7:8 համար, Դանիել 7:20 համար, Ուրեմն վիշապը սատանան նրան պիտի տա իր զորությունը և իր աթոռը ու մեծ իշխանություն, լավ է սատանան ինչի տեր է, որ իր որդուն այդ իշխանությունը պիտի տա, բաց այդ Աստծո խոսքը ասում է, որ նա համարվում է այս աշխարհի Աստվածը, երկրորդ Կորինթացիս 4:4 համար, և այս օդի իշխանության իշխանը Եփեսացիս 2:2 համար, ուրեմն առաջի և երկրորդ երկինքների իշխանն է համարվում նա, այս ամենը իր իշխանության տակ է և իր որդուն պիտի տա երկրի վրա բացահայտ տեսանելի թագավորություն հաստատելու համար, այսինքն գործնականորեն մարդիկ սատանային պիտի տեսնեն մարմնավորված, ինքը լինելով քաղաքական անձնավորություն պիտի պաշտվի, որպես մեսիա, որպես աշխարհի փրկիչը պիտի ներկայանա, և ձեզ անշուշտ հետաքրում է, թե ինչպիսի կարծիքներ կան նեռի անձի վրայով, առաջին մի քանի դարերի ընթացքում Քրիստոսի հարությունից հետո Հռոմի բոլոր կայսրները նկատվել են որպես նեռեր, որպես հակաքրիստոսներ, մեկ պարզ պատճառով, որ նրանք իրենց իշխանությունը գործածել են մասնավորաբար ճշմարիտ քրիստոնյաներին հետապնդելու և տանջամահ անելու համար, ինչու քրիստոնյաներին, չէ որ նրանք ովքեր որ Աստծո խոսքով են առաջնորդվում, նրանք ամենալավագույն քաղաքացիներն են, ինչու, որովհետև Աստված ասում է երկրավոր իշխանություններին հնազանդվիր, և այդ նույն սկզբունքով գնում են, բայց հռոմեացի կայսրները հռչակված են որպես Աստված, նրանցից ամեն մեկը հանդիսանում էր Աստված, նրանց խոսքը սակարկելի չէր, անպայմանորեն իրենց հրամանները պիտի կատարվեր, և մարդիկ ուղղակի երկրպագում էին այդ կայսրներին, սակայն ճշմարիտ քրիստոնյաները հրաժարվում են այդ բան անելով և հռչակում են, որ իրենց Աստվածը Հիսուս Քրիստոսն է, ահա սրա համար շատերը մահվան դատապարտվեցին, առյուծների գուբը ընկան, ամֆիթատրոններում նրանց վրա առյուծներին թողեցին, որպեսզի նրանց հոշոտեն, սակայն այդպիսիները, այդ քրիստոնյաների իրենց հավատքը մինչև վերջ չուրացան, և հատկապես հռոմեական կայսրներից Կալիգուլան 37-41 թվական Քրիստոսի թվարկության, Կլաուդիոսը 51-54, Ներոն 54-68, ահա թե որտեղից է գալիս Ներ անվանումը հակաքրիստոսին տրված, միայն հայերենի մեջ կա, Ներոնը, որ սարսափելի մեկն էր, ամենաշատ վնասը նա քրիստոնյաներին տվեց, նրա անունը գործածել են որպես հակաքրիստոսի անուն Ներ, Գալբան 68-69 թվականներին, Վասպասյանը, Դոմիտյանը, բոլորն էլ դաժան և բիրտ կայսրներ էին գազանաբարով, հրեական փիլիսոփայական վախճանաբանություն կա, սա mainstream ջուդայիզմից, հրեությունից անջատված է, սակայն սրանք էլ հրեական սովորությունների և ավանդությունների վրա հաստատված բաներ ունեն, Սեֆեր Զուրաբաբել 7-րդ դարում և
Միդրաշ վա Յաշուա 11-րդ դարում հաստատված էին, սրանք էլ հակաքրիստոսի կերպար ունեն, որ նա պիտի ծնվի սատանայից և կույսից, հետաքրքիր է, չէ՞, մի հրեշակտիպ, սափրագլուխ, աչքերից մեկը խիստ խոշոր, մյուսը շատ փոքր, կարող եք պատկերացնել նման մեկին, աջ ականջից խուլ, աջ ձեռքը խեղված, որ պիտի կոչվի Մշիա բեն Ջոզեֆ, Մեսիան Հովսեփի որդին, որ պիտի պատերազմի միջնադարյան քրիստոնեական հակաքրիստոսի և իսլամական դաջալ հակաքրիստոսի դեմ, ովքեր պիտի գրավեն Երուսաղեմը և հալածեն հրեաներին։ Իսլամի մեջ Ալ-Մասիհ ատ-Դաջալ կեղծ մեսիան է համարվում, նրա մասին հադիթների գրքի մեջ է գրված, Ղուրանից զատ, նաև Մուհամեդի կյանքի մասին կա գրված, իր ասած խոսքերը և իր պիղծ վարքագիծը, այնտեղ է գրված, որ Դաջալը արևելքից պիտի գա, Հիսուսի կրկնօրինակը պիտի լինի, այսինքն շատ հրաշքներ պիտի անի, բժշկություններ պիտի անի, մեռելներին հարություն պիտի տա, և նրա հետևորդները հիմնականում պիտի լինեն հրեաները, Հիսուս երբ որ հայտնվի հակաքրիստոսին, Դաջալին սպանել պիտի տա, և անգամ տեղն է գրված, որտեղ պիտի սպանվի, Լադ դարպասի մոտ Թել Ավիվից 15 կիլոմետր հարավ արևելք։ Մենք, որ ճշմարտությունները գիտենք, այս ամեն բաները մեզ համար ծիծաղելի են, զավեշտական են, բայց արի ու տես, հավատացյալներ կան նման բաներով են զբաղվում։ Մասնավորաբար այդպիսիների համար ենք ասում։ Հնարածին հեքիաթներ և պատմություններ են։ 7-րդ օրվա գալստականները, Seventh Day Adventist-ները, համոզված են, որ պապականությունը հենց նեռն է, և ամեն մի պապ իր հերթին մի նեռ է եղել, հիմք վերցնելով Դանիելի մարգարեության մեջ գրված 7-րդ գլխի 24-ից 26 համարները, այն 10 եղջյուրները, 10 թագավորներն են, քիչ առաջ կարդացինք, չէ, որ այն թագավորությունից պիտի ելեն, անոնց մե ետքը ուրիշ մը պիտի ելե, որ անիկա առաջվաններեն տարբեր պիտի լինի, անիկա 3 թագավոր պիտի կործանե, բարձյալի դեմ խոսքեր պիտի սե, և բարձյալի սուրբերը պիտի սպառե, և պիտի մտածի ժամանակներ և օրենքներ փոխելու համար, անոնք միջև ժամանակներ և կես ժամանակ անոր ձեռքը պիտի տրվեն, ուրեմն ժամանակներ պիտի փոխի, օրենքներ պիտի փոխի, ասում են, այ, տեսնում եք, այն շաբաթ սուրբ օրը, որ Աստված հռչակեց, Հռոմի պապերը վերցրեցին և փոխեցին կիրակի։ Այս բանը իրականությանը չի համապատասխանում։ Շաբաթ սուրբ պահելը պատկանում է հին ուխտի տնտեսությանը, մասնավորաբար Իսրայելին, Աստված նրանց հետ ուխտ արեց և որպես նշան տվեց, այդ մասին մի քանի տեղերում գրված է, միայն մեկ տեղից կարդանք և մեկ համար կարդանք, այդքան ժամանակ չունենք, Ելից 31-րդ գլուխ 12-ից 17 համարներն է տանը կարդացեք, միայն կկարդանք 17 համարը։ Անիկա հավիտենական նշան մնե իմ և Իսրայելի որդիների միջև, քանզի Տերը 6 օրվան մեջ ստեղծեց երկինքն ու երկիրը և 7-րդ օրը դադարեց ու հանգստացավ, այսինքն այդ շաբաթ օրը ձեզ տվեցի, որպեսզի դուք որպես Տիրոջ հանգստյան օրը սուրբ պահեք։ Նոր ուխտի տնտեսության մեջ եկեղեցու դարաշրջանին շաբաթ օրվա սուրբ պահելու պատվիրան տրված չէ։ Իսկ կիրակի օրը, որ մեզ համար առանձնակի օր է, Կիրյակի, Տիրոջ օրը,
Տեր Հիսուսի հարության օրն է, ինչպես ռուսերենով Воскресенье, հարություն։ Եվ այդ բանը մենք տեսնում ենք Մեկշաբթի օրը, քանիցս գրված է Սուրբ գրքում, եւ Հիսուսի հարությունից հետո աշակերտները քանի դեպքերում էր, որ Մեկշաբթի օրը հավաքվեցին, որպեսզի տոնակատարեն Տեր Հիսուսի հարությունը։ Ուրեմն մենք չենք կարող հին ուխտի տնտեսությունը եւ այնտեղ տրված պատվիրանները վերցնել եւ նոր ուխտի մեջ այն դարձնել մեզ համար որպես օրենք։ Ասում են Տեր Հիսուսը շաբաթ օրը պահեց, մեզ համար ամբողջ օրենքը պահեց Հիսուս, որ մենք օրենքի դատապարտությունից ազատագրված լինելով շնորհքի դարաշրջանում ապրենք։ Նոր կտականի մեջ Տասնաբանյայի 9 կետերն էլ ընդգրկված են, Հռոմեացիս գրքի մեջ էլ կա գրված, այնտեղից բացակայում է միայն շաբաթ օրը, որովհետև մնացած բոլոր 9 կետերը մարդու սրտի հետ է կապված, շաբաթ օրը արտաքին մի կերպարանք է։ Այս կապակցությամբ ավելի մանրամասն շաբաթը սուրբ պահենք, թե չպահենք, քարոզախոսության մեջ, որ ունենք, կարող եք լսել։ Անշուշտ միջնադարում կաթոլիկ եկեղեցին որ 533 թվականից սկսած Հռոմի Ջաստինյան առաջին կայսրի կողմից անսահմանափակ իշխանություն ստացավ, այսինքն նրանք կայսրի ֆունկցիաներն էին կատարում, այդպիսի իշխանություն էր նրանց տրված։ Մինչև այդ կայսրներն էին քրիստոնյաներին հալածում, հիմա էլ Հռոմի պապերը եւ իրենց դրած իշխանությունը սկսեցին ճշմարիտ քրիստոնյաներին հալածել, մահվան էին դատապարտում, խարույկների վրա այրում էին, այդպիսի օրինակներ գիտեք, եւ եթե լսեք Թվատիր պապենական եկեղեցին, այնտեղ խոսել ենք մասնավոր ինչպիսի գործիքներ էին գործածում քրիստոնյաներին տանջամահ անելու համար, միայն այն բանի համար, որ նրանք Հիսուս Քրիստոս որպես Տեր եւ Փրկիչ էին դավանում եւ ապաշխարություն էին քարոզում։ Մենք չենք կարող ասել, որ պապականությունը դա ներն է։ Այո, նրանք ների հոգիով լեցված այդ բաները արեցին եւ քրիստոնյաներին հալածեցին։ Բայց չենք կարող ասել, հենց ներներ եւ արդեն պատմականորեն տեղի ունեցել, այլևս ների մասին ոչ մի խոսք, որովհետեւ այդպիսի մեկը չկա։ Դեռ գալու է, նա անznավորություն է, սատանան ինքը մարմնի մեջ հայտնված պիտի գա երկիր մոլորակի վրա։ Նույն կերպով բոլոր բիրտ առաջնորդները կարող ենք համարել, որ ների հոգիով լեցված են եղել։ Երիտ թուրքերը, որ հայոց ցեղասպանությունն են արել, Հիտլերը, Ստալինը, սրանք միլիոնավոր մարդկանց մահվան պատճառ են դարձել։ Մեր ժամանակներում, քանի որ Տեր Հիսուսի գալուստն էլ շատ մոտ է, հափշտակությունը, մեր երջանիկ հույսը, որ սպասում ենք սրտատրոփ, երբ պիտի տեղի ունենա, հակաքրիստոսի մասին հաճախակի հարցումներ են տրվում, շատերի մոտ հակաքրիստոսի վերաբերյալ այնպիսի հետաքրություն կա, որ ուզում ես ասես, սիրելի եղբայրս, ավելի լավ չի այդ հետաքրությունը Տեր Հիսուսի անձի վրայով լինի։ Երանի թե այդպես լինի։ Եվ մյուս կողմից էլ նրանք մեղավոր չեն, այնպիսի սխալ ուսուցումներ է կատարվում, որ ուզում են ճշմարտությունը հասկանան։ Ավելի շատ այդ ամենը գուշակությունների վրա է։ Այսինչը պետք է որ ները լինի։ Ժամանակի ընթացքում այդպիսի անուններ հնչեցվել են, օրինակ Սադամ Հուսեյնի մասին ասում էին, հաստատ ինքը ները կլինի։ Այնպիսի մի բիրտ քաղաքականություն էր վարում, որ մի սխալ շարժում, մի սխալ խոսք, գործ մահվան էր դատապարտում, ուրեմն ինքը ներն է։ Ինչպիսի վախճան ունեցավ Սադամը, կախեցին մարդուն։ Հետո Օսամա Բին Լադենը,
Նրան էլ սպանեցին, մարմինն էլ գցեցին ծովը։ Բարակ Օբաման լավ տեխնացու է, ների։ Չեղավ։ Պատկերացնում եք մեկը, որ արաբական աշխարհի շեյխերի առջև իր գլուխն էր խոնարհում։ Ինչպիսի մի թուլություն։ Նա չէ կարող հավակնորդ լինել այս բանին։ Ահա Վլադիմիր Պուտինի մասին շատ են ասում։ Գիտեք ինչի։ Որտեվ իր անունը Վլադիմիրը աշխարհի որպես տիրակալ է թարգմանվում, հետևաբար շատ հնարավոր։ Սա այս բոլորը մարդկային ճղճի մի իմաստության արդյունք է։ Այս կամ այն մարդու անունը տալը։ Դրանցից ոչ մեկն էլ չի։ Լավ մի կին տեխնացու չլինի սրանց մեջ։ Թող լինի։ Եվ նրա անունն էլ են շոշափում, որ դա Հիլարի Քլինտոնն է։ Ինչու՞, որտեղ իր հայացքի մեջ սատանայական նայվածք կա։ Այն որ այդ հայացքի մեջ սատանայական նայված կա, դրանում կասկած չկա, բայց նա չի կարող հավակնել տեխնացու լինելու ներին։ Աշխարհի միլիարդատերերից Իլոն Մասկի մասին են ասում։ Այնպիսի մեծ կարողություններ եւ կապեր ունի, հնարավոր է ինչ անի։ Ինքը իրեն հրճակի, որ ինքը ներն է, հա։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կարող է տեխնացու լինել ները դառնալու համար, չի կարող, բայց դարձնում են զորով։ Թեև ասում են, որ չենք պնդում, վստահ չենք, վստահաբար չենք ասում, բայց ինչ է նշանակում, մի ամբողջ քարոզախոսության 2/3 այս անձնավորության մասին խոսել եւ նրա վերաբերյալ տվյալներ բերել, հարմարացնել, որ նա է ները, անունը Էմանուել, թարգմանաբար նշանակում է Էմանուել, Աստված մեր մեջ, չէ, Աստված մեզ հետ։ Աշխարհում քանի Էմանուելներ կան։ Հազարավոր։ Ասում են սա զորավոր եւ ծանրակշիռ առավելություն է, որ այս անունը ինքը ունի։ Եվ որոշ պարբերականների մեջ ժուրնալների գրել են, որ ինքը Եվրոպայի փրկիչն է։ Եվ ոչ միայն այդքանը, քարոզելով հրճակում էր, որ աշխարհի փրկիչն է։ Անգամ ասել են, որ Մակրոնը ջրի վրայից քայլել է։ Ասել են, բայց հո չի քայլել։ Սատանան այսօր զավակներ ունի, Քրիս Անջելանով եւ ուրիշ ջրի վրայից քայլում են։ Սատանայական զորությունները կարող են գործածվել, որպեսզի այնինչ հրաշքներ, որ Տեր Հիսուս արավ, կրկնօրինակեն։ Նախագահական ընտրություններում Մակրոնը ստացել է 66.6% ձայներ։ Ուրեմն ինչ է դուրս գալիս։ 6, ահա քեզ զարմանահրաշ մի բան, ուրեմն անպայմանորեն ինքն է։ 66.6%։ Լավ, եթե մի երկրի առաջնորդ լինի 66 տարեկան եւ 6 ամսական, ինչ է դուրս գալի 6, ուրեմն նա էլ կարող է լինել, տեսնում եք։ Ների անձը եւ նրան տրված զորությունները եւ խեղճ Մակրոն։ Ճիշտ է, Մակրոնը հայության կողմնակից է, մենք դա շատ գնահատում ենք, բայց մեղք է այդ մարդուն հանգիստ թողեք, նա չի կարող տեխնացու լինել, ները լինելուն։ Մակրոնին ես վերջերս Թուրքիայի այդ ստոր նախագահը հոգեկան հիվանդ հրճակեց, անվանեց եւ վրայից էլ մի բաժակ պաղ ջուր խմեց, արաբական աշխարհին մուսուլմաններին ոտի կանգնեցրեց նրա դեմ։ Եվ խեղճ Մակրոնը ոչինչ չկարողացավ նրա դեմ անել։ Գիտեք, Աստծո խոսքը շատ վտանգավոր է սենսացիաների ենթարկելու։ Սենսացիոն հայտարարություններ, այս բաները կա, ուրեմն սա է։ Սրանք գուշակություններ են բոլորը։ Մարդկային մտքի արգասիք է եւ Սուրբ գրքի հետ որևէ ընդհանուր բան չունի։ Ովքեր են շատ սիրում Left Behind ֆիլմը, հետևում մնացածները, հափշտակությունը տեղի ունեցել, մայրը եւ երեխան հափշտակվել են, հայրը եկել է տուն,
եւ չկան նրանք, հա։ Հիմքի մեջ սուրբ գրային բաներ կան։ Ժամանակաշրջանի մեջ հափշտակությունից հետո է, որ ները պիտի հայտնվի։ Ֆանտաստիկ մի ֆիլմ է, եւ նրա մեջ ներին անուն է տրված Նիկոլա Կարպետյա։ Ոմանք ասում են, պատահական չի տրված։ Եթե այդ անունը տվել են, ուրեմն մի բան գիտեն։ Վստահաբար ասում եմ, ոչ մի բան էլ չգիտեն։ Եվ այդ անունը սցենարիստի մտքի արգասիքն է։ Երևակայությամբ այդ անունը գտել է եւ դրել է այդ կերպարի վրա։ Ուրեմն ով է լինելու ները, ով կարող է ասել։ Չհամարձակվեք անուն ասել։ Ոչ մեկը չգիտի։ Ոչ մեկը չգիտի միջև նա հայտնվի։ Եթե մեկը ասի այսինչը կամ այնինչը, դա միայն գուշակություն է։ Սակայն միայն ճշգրտությամբ գիտենք հետևյալ պարամետրերը, որ բնորոշում են հակաքրիստոսի ներին, որ նա ազգությամբ հրյա պիտի լինի, եւ սա աներկբա, որովհետև հրյաների խապվելու առաջին նախապայմանը նրա ազգությունը պիտի լինի։ Եվ վարքով համասերամոլ։ Ինչ գիտեք, Սուրբ գրքի մեջ է գրված, եկեք կարդանք։ Դանիել 11-րդ գլուխ 36-37 համաները, այստեղ բերված է նախապատկերը Անտիոքոս Եփեֆանեսի հույն առաջնորդներից Անտիոքոս Եփեֆանես, որ ինքը բիրտ մի անձնավորություն է եղել, Եփեֆանես թարգմանաբար նշանակում է God manifested, Աստված հռչակված։ Եկեք կարդանք նրա մասին։ Այն թագավորը իր ուզածը պիտի ինե եւ իրեն բոլոր աստվածներից վեր պիտի բարձրացնե եւ պիտի մեծացնե եւ աստվածների Աստծո դեմ սոսկալի բաներ պիտի խոսի եւ հաջողություն պիտի գտնե միջև որ բարկությունը կատարվի, քանզի նախասահմանվածը պիտի գործադրվի։ Ուրեմն որոշակի ժամանակ կա, որ այդ ժամանակի մեջ պիտի գործի, դրանից հետո աստվածային պատիժը պիտի հայտնվի։ Նա իր հայրերի աստվածների մասին պիտի չմտածի։ Ոչ էլ կանանց ցանկությունների մասին։ Եվ որևէ աստված պիտի անտեսե, քանզի ինքը բոլորից մեծ իրեն պիտի համարի։ Ուրեմն ները երբ որ հայտնվի, ազգությամբ նախ հրյա պիտի լինի, երկրորդ վարքով համասերամոլ պիտի լինի։ Խեղճ Մակրոնը օրինավոր ամուսնացած է, իր դասատուի հետ է ամուսնացած, իր մայրիկի տարիքի։ Պիտի դուրս գա Եվրոմիությունից, Դանիել 7:8, Դանիել 7:24։ Օրենքներ պիտի փոխի, որ երկրի համար ասեք, որտեղից որ դուրս գա, որ երկրից որ դուրս գա, հա? Այդ երկրի համար, Եվրոպայի համար, ամբողջ աշխարհի համար, օրենքներ, որ ընդունելի պիտի լինեն բոլորի համար, այնպիսի հանճարեղ օրենքներ, մենք հասկանում ենք, ինչպիսի անձնավորության հետ մենք գործ ունենք, ինքը ուղղակի extraordinary, արտասովոր մի անձնավորություն, հրաշքներ պիտի անի այնպիսին, որ որևէ մեկը չի արած, անգամ երկնքից կրակ իջեցնելու զորություն պիտի ունենա, հանճարեղ genius, նաև շատ բիրտ պիտի լինի, աշխարհի բնակչության 1/3-ին պիտի սպանի, հայտնություն 9-րդ գլուխ 18 համար, հրյաների 2/3-ին պիտի սպանի, Զաքարիա 13-րդ գլուխ 8 համար, պիտի մեռնի եւ հարություն առնի։ Այսպես է, որ մարդիկ պիտի խապվեն եւ զարմանան, մեկը որ մեռավ եւ հարություն առ, չգիտենք, իր անձի դեմ մահափորձ պիտի լինի, ինչ պիտի լինի, բայց Աստծո խոսքը այդ մասին խոսում է։ Հայտնություն 13:3 ասում է. Նրա գլուխներից մեկը մահուչապ վիրավորվածի պես էր,
Բայց անոր մահացու վերքը, երբ որ ասում են մահացու, նշանակում է մեռած։ Մահացու վերքը առողջացավ եւ բոլոր երկիրը գազանի վրա զարմացավ։ Եթե սորական վիրավորված մի վիճակի մեջ լիներ, հետո լավանար, որը մեկը չէր զարմանա, մեռավ ու հարություն առավ։ Ուրեմն ասեցին, քաղաքական ազնվորություն պիտի լինի ինքը, սակայն նաև կրոնական ազդեցություն ամեն ուրեք, որպես Աստված պիտի պաշտվի։ Հայտնության 13-ի 4-ը եթե ուշադրություն դարձրեցիք, այս գլխի մեջ 3 անգամ նշված է, որ պիտի պաշտվի։ Երկրպագություն արին Գազանին, Վիշապին, որ Գազանին իշխանություն տվեց, երկրպագություն ըրեցին Գազանին ասելով, ով է Գազանի նման եւ ով կարող է նրա հետ պատերազմել։ 8-րդ համարը նրան երկրպագություն պիտի անեն երկրի վրա բոլոր բնակողները, որոնց անունները Գառնուկի աշխարհից առաջ գրված կենաց գրքի մեջ գրված չեն։ 15 համարը եւ իշխանություն տրվեց անոր, որ Գազանի պատկերին հոգի տա, որպիսի Գազանի պատկերը խոսի, եւ ով որ Գազանի պատկերին երկրպագություն չնե, նրան սպանել պիտի տա։ Ուրեմն աշխարհի բոլոր ծայրերում նրան պիտի տեսնեն եւ երկրպագություն պիտի անեն, հենց virtual reality-ին երևակայական իրականությունը պիտի տեղի ունենա։ Եվ նաեւ եկեք Թեսաղոնիկեցիներին գրած երկրորդ նամակից, երկրորդ գլուխ 4 համարը կարդանք, այն հակառակորդը հպարտացած ամենքի վրա, որ Աստված պիտի կոչվի, կամ պաշտվի, միջև իսկ Աստծո տաճարի մեջ պիտի նստի եւ ինք իրեն որպես Աստված ցույց պիտի տա։ Խեղճ Մակրոն։ Մենք ում հետ գործ ունենք, տեսնում եք։ Մակրոնը խեղճը անգամ իր երկրի իր հակառակորդների հետ չի կարող գլուխ անել, այդքան իր դեմ հակառակվածներ կան։ Արդյոք այդ ժամանակներում ների դեմ կանգնողներ պիտի լինեն, եթե պիտի լինեն ովքեր։ Նրանք, ովքեր որ մեծ նեղության շրջանին հավատքի պիտի գան եւ պիտի հասկանան այս մարդու կեղծ Քրիստոս լինելը, ճշմարիտ քրիստոնյաները եւ նրանց հետ ինչպես պիտի վարվի ները, Հայտնություն 13:7 Անոր իշխանություն տրվեցավ սուրբերի հետ պատերազմ մնելու եւ անոնց հաղթելու։ Սրանք ոչ թե հավատացյալներ են, որ մտան նեղության շրջան, քավլիցի բոլոր ճշմարիտ վերստին ծնված քրիստոնյաները ների գալուց առաջ պիտի հափշտակվեն։ Այլ սրանք այն բոլոր սուրբերն են, ովքեր որ մեծ նեղության շրջանին հավատքի պիտի գան։ Այդ նույն կերպով նաև Հայտնություն 7-րդ գլուխ 13-ից 15 համարներում ենք կարդում, եւ երիցներից մեկը ինձ ասավ. Ասոնք որ ճերմակ հանդերձներ հակած են, ով են եւ որտեղից են գալիս։ Ես էլ ասեցի նրանց. Տեր իմ, դու գիտես։ Ասավ ինձի, ասոնք են մեծ նեղությունից եկողները, որոնք իրենց հանդերձները լվացին եւ զանոն գառնուկի արյունով ջերմակացուցին։ Ասոր համար Աստծո աթոռի արչև են եւ իրեն կծառայեն ցորեկ ու գիշեր եւ աթոռի վրա նստողը իր վրանը պիտի տարածե անոնց վրա։ Սպանվելով հարություն պիտի առնեն անմիջապես եւ նրանք էլ պիտի գան մասնակից լինեն գառնուկի հարսանիքին որպես հարսի բարեկամները։ Այս մասին էլ ենք խոսել մի քանի անգամ։ Ուրեմն, ինչպիսի մեկը պիտի լինի ները, սարսափազդու մի արարած, աներևակայելի անխիղճ մեկը, Սատանան մարմնով հայտնված։ Եվ աշխարհի բնակիչներին պիտի ստիպի, որպիսի իր կնիքը ընդունեն։ Եվ այդ կնիք ընդունելը վավերական պիտի լինի միայն իր հրամանից հետո, մարդիկ նրան ճանաչելով իրենց կամքը պիտի տան,
Ոչ թե որ մարդուն բռնեն, քնած տեղը մի նշան վրան դնեն, ասեն այսպես։ Կամքը պիտի տա մարդը, իմանալով հանդերձ պիտի ենթարկվի, ոչ թե չուզենալով, իմանալով հանդերձ պիտի ենթարկվի եւ այդ կնիքը պիտի ընդունի։ Մենք հավատացյալներս վախենալու ոչինչ չունենք, որտեղ միջև հափշտակությունը տեղի չունենա, ները չի հայտնվելու, այնպես որ մենք պատրաստվենք, ամեն վարքյան կարող է փողը հնչվի, մեռելները հարություն առնեն առանց ապականության եւ մենք էլ փոխվելով մեկ ակնթարթում Տիրոջ առջև ելենք։ Հստակ պիտի լինի այս բանը, հափշտակություն, որից հետո մեծ նեղության շրջան։ Ճշմարիտ քրիստոնյաները մեծ նեղության շրջան չեն մտնելու, ապա ցույց եւս մեկ անգամ կարդանք հետևյալը եւ ձեր մոտ նշեք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս, երկրորդ գլուխ 3-ից 11 համարները։ Չլինի թե մեկը ձեզ խաբե կերպովը, վասնզի այն օրը պիտի չգա ապստամբությունից առաջ հունարեն ապոստասիա, որ նշանակում է մեկնելուց առաջ չի գալու։ Ու հայտնվի անօրության մարդը, կորստյան որդին, այն հակառակորդը հպարտացած ամենքի վրա, որ Աստված պիտի կոչվի կամ պաշտվի, միջև իսկ Աստծո տաճարի մեջ պիտի նստի եւ ինքը իրեն ցույց տա որպես Աստված։ Չեք հիշում, երբ ձեր մոտ էի այս բաները ձեզ կսեի, եւ հիմա էլ դուք ինքերնիդ գիտեք, ինչ բան է որ կարգիլ է, որպեսզի ինքը ատենին հայտնվի։ Վասնզի անօրության խորհուրդը արդեն գործում է, բայց նա, որ հիմա կարգիլ է, պիտի արգիլ է, միջև ինքը մեջտեղից վերանա։ Ինչն է արգելողը։ Եկեղեցու գոյությունը, որ Սուրբ Հոգով պիտի հափշտակվի երկինք, ու հետո պիտի հայտնվի այդ անօրենը, որ Տեր Հիսուսից բերանի շնչով պիտի սպառե եւ իր գալստի հայտնությամբ պիտի կորցնե։ Անօրենի գալը սատանայի ազդեցությունով է, բոլոր զորությունով ու նշաններով եւ սուտ հրաշքներով եւ կորսվածների վրա անօրենության բոլոր խաբեությունով, քանի որ նրանք ճշմարտության սերը չընդունեցին, որ փրկվեն, որ է Քրիստոս։ Դրա համար Աստված էլ նրանց պիտի ղրկե ուժով մոլորությունը, որ ստության հավատան, որն է ները, որպեսզի դատապարտվին ամեն նրանք, որ չհավատացին ճշմարտության, հապա անօրենությանը հոժարեցին։ Եթե չես ուզում ների իշխանության ժամանակ երկրի վրա գտնվես, պետքություն ունես ապաշխարության, քո սիրտը Տիրոջ առջև բացելու եւ Տեր Հիսուսին ընդունելու որպես Տեր եւ Փրկիչ։ Դա է միակ միջոցը ների հալածանքներից խույս տալու համար։ Քո մեղքերդ խոստովանես եւ Հիսուսին քո կյանքիդ մեջ հրավիրես։ Արա այդ քայլը քո իսկ բառերով, սրտանց ճշմարտապես։ Սուրբ Գիրքը սերներ մեզ պատվիրանն է տալիս, որ ինչի մասն էլ խոսենք, ինչեր էլ որ տեղի ունենան, մեր աչքերը ում ուղենք Տեր Հիսուս Քրիստոսին, Հիսուսին նայենք, նրա վրա կենտրոնանանք, որպես մեր հավատքի առաջնորդը եւ այդ հավատքը գործադրության դնողը Սուրբ Հոգով մեր միջից։ Եբրայեցիս 12-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Այո, Տիրոջ գալուստը շատ մոտ է եւ Տեր Հիսուս, քանի դեռ շնորհքի շրջանի դուռը չի փակված, Փրկիչ է։ Ինքն է հավիտենական կյանքը, իրեն ունենալով հավիտենական կյանք կունենաս։ Սեր ես փնտրում, միակ անխարդախ սերը իր մոտ է, ինքը սիրո աղբյուրն է։ Խաղաղություն չունես, Հիսուսին դիմի, ասած իմ խաղաղությունս կտամ, որ ամեն մտքից վեր է, որ այս աշխարհը քեզ չի կարող տալ։ Մխիթարություն չունես, մխիթարությունը Տեր Հիսուսի մոտ է, ուրախությունդ գնացել է։ Սուրբ Հոգու պտուղը սեր, խնդություն, այսինքն ուրախություն, խաղաղություն, ընդունի Տեր Հիսուսին, կյանքիդ մեջ հրավիրի։ Հիսուս միայն ամեն բան է, ալֆան եւ օմեգան, նա է առաջինը ու վերջինը մեր կյանքի մեջ, այդպես է։
անմնացորդ ձևով սիրենք մեր Փրկչին, որտեղ առաջինքը մեզ սիրեց, եւ ոչ միայն սիրենք խոսքով, այլ մեր կյանքով եւ մեր ընթացքով։ Եվ Տերը հետեւյալ զգուշացումներ է անում, որ շատ կարեւոր ենք համարում։ Առաջի Կորինթացիս 16-րդ գլուխ եւ 22 համար։ Եթե մեկը Տեր Հիսուս Քրիստոսին չի սիրում, Աստված է ասում, նզովյալ լինի։ Սարսափելի խոսք է սա։ Այլ կերպ ասած, եթե Հիսուսին դու չես սիրում, այլ միայն համակիր ես համարվում, իմացի Աստծո նզովքը քո վրա եկած է։ Եվ այդ նզովքը տանում է դեպի դժոխք ու ծծումբով այրած կրակի լիճ։ Ընդունի Հիսուսին, նրան արի, կյանքդ կիմաստավորվի եւ հավիտենական կյանք կունենաս։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։ Եվ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։